Պարոն Այվազյան, հարցադրույցը ուզում եմ սկսենք վերջին օրերին Վաշինգտոն, Բաքու սկիզբ առած սուրը հակամարտության կամ դիվանագիտական պատերազմ որակենք դա, ինչի հետևանք է, ինչի կբերի այս դիվանագիտական փոխհրաձգությունը և ինչ զարգացումների կարող ենք ականատես լինել։ Ես ճիշտ ասած չեմ հավատում, որ այս հակամարտությունը Միացյալ Նահանգների և Ադրբեջանի միջև շատ լուրջ է և պարունակում է ինչ-որ ճակատագրական փոփոխություն արևմուտքի Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ մեր տարածաշրջանում Ադրբեջանի և Հայաստանի նկատմամբ։ Առայժմ այնինչ տեղի է ունեցել, շատ մեծ իրական հետևանքներ պարունակող բաներ չեն։ Մենք տեսել ենք տարբեր տեսակի հայտարարություններ արևմուտքի կողմից, տեսել ենք ընդունված բանաձևեր ամերիկյան կոնգրեսի, սենատի, տարբեր կարևոր հանձնաժողովների կողմից, ինպաստ Հայաստանի, ինպաստ Լեռնային Ղարաբաղի, տեսել ենք Ֆրանսիայի սենատի որոշումը, որը ճանաչել է Արցախի Հանրապետությունը որպես անկախ պետություն, հետո դրանից հետո Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատը ընդունել է դարձյալ բավականին այսպես հայամետ դիրքորոշում այդ հարցում, կոչ անելով կառավարությանը դարձյալ ուրեմն ավելի ակտիվ լինել, հայրին պաշտպանելը, բայց այդ ամեն ինչը չի դարձել այդ պետությունների ուրեմն գործադիր իշխանության քաղաքականություն, կամ եթե դարձել է միայն հայտարարությունների մակարդակով։ Հիմա այնինչ մենք տեսնում ենք Ադրբեջան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ադրբեջան, այս բաները, տեսեք, ասենք, Միացյալ Նահանգները այս 3-3 չի առաջոր արված հայտարարություններում Պետդեպարտամենտի ներկայացուցիչն ասեց, թե սեպտեմբերի 19-ին տեղի ունեցածից հետո, այսինքն Ադրբեջանի ռազմական գործողությունից հետո, որը բերեց Արցախի հայաթափմանը, մենք Ադրբեջանին այլ կերպ ենք վերաբերվելու, մինչև չտեսնենք խաղաղության ձգտող իրական ինչ-որ բան, և այն օժանդակությունը Ադրբեջանը մեզանից չի ստանա, որը ստանում էր 907 այն օրենքի, 92 թվականին դեռ ընդունված օրենքի միջոցով, այսքան միջոցով չէ, այդ օրենքը արգելում էր, բայց ամեն տարի նախագահ իրավունք ուներ այդ օրենքը չեղել հայտարարել 1 տարով և շարունակել Ադրբեջանի ռազմական օգնություն ցուցաբերելը։ Սրանք լուրջ քայլեր չեն։ Ադրբեջանը այսօր այդ ռազմական օժանդակության կարիքը այլևս չունի։ Այդ նույն բանը կարող էր անել Միացյալ Նահանգները ավելի վաղ, լուրջ սիգնալ, այսպես ասած, ազդանշան ուղարկելով Ադրբեջանին, որ եթե դու շարունակես հակահայկական քայլերը, ապա մենք ավելի լուրջ քայլեր կընդունենք, բայց անում է հիմա Միացյալ Նահանգները հայտարարության առայժմ մակարդակով, երբ Արցախը արդեն իսկ հայաթափվել է։ Հետևաբար ես դեռևս չեմ համարում, որ դա կբերի շատ լուրջ հետևանքների, ինչ-որ լուրջ հակամարտության։ Բայց թեկուզ թույլ պատժելու միջոցով Միացյալ Նահանգները ինչ է ուզում ստանալ, ինչ նպատակներ կան դրա հետևում։ Պատիժ չեմ տեսնում ես, դա պատիժ չէ, այ եթե լուրջ ավելի լինի, այն ժամանակ մենք տեսնենք տնտեսական պատժամիջոցներ, մենք կտեսնենք Ադրբեջանին դատապարտող, այդ թվում էթնիկ զտման մեջ դատապարտող, ցեղասպանական ակտ կատարելու մեջ դատապարտող կոնկրետ հայտարարություններ և գործողություններ, մինչև դրանց տեսնելը այդ զրկեցինք, առայժմ հայտնել չի կզրկեն, չեն զրկի, որքան ժամանակով կզրկեն ռազմական օժանդակությունից։ Ադրբեջանը արդեն իսկ ստացել է բավականին մեծ օժանդակություն Միացյալ Նահանգներից, ստացել է Միացյալ Նահանգների դաշնակիցներից, այդ թվում Իսրայելից, և շարունակում է ստանալ։ Այսինքն հիմա ո՞րն է պատճառը, Միացյալ Նահանգների պահվածքը ինչով է պայմանավորված։ Ինձ թվում է, սա մի փոքրիկ բեմադրություն է շատ ավելի լուրջ մեծ խաղի, այո, լուրջ համաձայնությունների հետևում, ուրեմն դրա հետևում, այդ խաղի հետևում լուրջ համաձայնություններ են կնքված,
Համաձայնությունները իմ կարծիքով, որքան որ ես հետևել եմ այս մեր տարածաշրջանում ընթացող դեպքերին վերջին, ուրեմն ամբողջ ընթացքում սկսած 88 թվականից եւ մինչեւ այդ նույնիսկ, խնդիրը այն է, որ այսօրվա դրությամբ կարծես թե Հայաստանը իսկապես փոխանցվում է Ռուսաստանի կողմից արևմուտքին. Ռուսաստանը ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանը փոխի իր դիրքորոշումները եւ գնա դեպի արևմուտք, այդ ընթացքում միայն սխալ հայտարարություններ, սխալ քայլեր անելով եւ խրախուսելով Ադրբեջանի, Միացյալ Նահանգները եւ կոլեկտիվ արևմուտքը նույնպես տեսանք, որ ոչինչ ձեռնարկեցին Արցախի հայաթափման գործում, իսկ հիմա նրանք այսպես հայանպաստ դիրքորոշումներ են արտահայտում, որպեսզի այդ փոխանցում ասվածը ավելի սահուն կատարվի, ռուսները կարողանան իրենց ներքին քաղաքական դաշտում, մասնավորապես նախագահ Պուտինը կարողանա արդարացում ունենալ, որ ահա Հայաստանին վերցրեցին տարան, այնինչ այդ տանելը այսօր Ռուսաստանը ամբողջությամբ նպաստում է, որ Հայաստանը գնա իրենից, դա մենք ամենօր ենք տեսնում, այն բոլոր քայլերն ու արտահայտությունները, որ Ռուսաստանն անում է, ինը պաստեն, որպեսի Հայաստանը շարժվի դեպի արևմուտք։ Իսկ Հայաստանի եվրոինտեգրումը կամ արևմուտքին ինտեգրումը ինչով է պետք Ռուսաստանին։ Մենք գիտեք, այդ համաձայնությունների մասին, որ խոսում եմ, դրանք ինչ-որ գաղտնի համաձայնություններ են։ Մենք դրանց մասին կիմանանք գուցե ոչ նույնիսկ մեր կյանքի օրոք, կամ գուցե եւ մեր կյանքի օրոք, ինչպես օրինակ Սայքս-Պիկոյի պայմանագիրը, որը կնքվեց, գաղտնի պայմանագիրը 1916 թվականին Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Ռուսաստանի միջև, ազդեցության գոտիները բաժանեցին մերձավոր արևելքում, հայտնի դարձավ ընդամենը 1 տարի անց, երբ նոյեմբերի վերջին Ռուսաստանում, այսինքն հոկտեմբերի հեղափոխությունը, հոկտեմբերյան հեղափոխությունը տեղի ունեցավ եւ նոյեմբերին խորթային Ռուսաստանի կառավարությունը հրապարակեց այդ պայմանագրերը։ Ուրիշ նմանատիպ պայմանագրեր կան, սա դավադրա պաշտություն չի, հասկանում եք, բազմաթիվ գաղտնի համաձայնություններ ու պայմանագրեր են եղել համաշխարհային պատմության ընթացքում, օրինակ ասացի Սայքս-Պիկոյից բացի կարող ենք հիշենք Մոլոտով-Ռիբենտրոպի պայմանագրում։ Այսինքն տարիներ հետո կիմանանք, թե ինչու է Ռուսաստանը ուզում, որ Հայաստանը հայտնվի արևմտքի գրկում։ Չէ, մենք կարող ենք այսօր էլ եզրակացություններ անել, բայց հիմա ես ուզում եմ երկու օրինակ բերեմ, որ չստացվի, թե օդի մեջ խոսակցություն է։ Մոլոտով-Ռիբենտրոպի պայմանագրի մեջ կար գաղտնի կարևոր կետ։ Դրանից բացի եղել է գաղտնի համաձայնություն Ռուսաստանի ցարի եւ Գերմանիայի, ուրեմն այն ժամանակվա կայսեր միջև 1905 թվականին կնքված եւ այլը, որ հիշենք, շատ բաներ կարող ենք հիշել։ Հիմա այսպիսի մի բան է տեղի ունեցել, որը մեր այս ռուսամետ վերլուծաբանները եւ արևմտամետ վերլուծաբանները չտեսնելու են տալիս, կամ գուցե իսկապես չեն տեսնում։ Եվ թույլ չեն տալիս, որ հայ ժողովուրդը հասկանա, որ ինքը այսօր երաշխիք չունի ոչ հյուսիսից Ռուսաստանից, ոչ էլ արևմուտքից։ Այդ հայտարարությունները, որ արևմուտքն անում է հիմա այն 10 ամսվա ընթացքում, որ շրջափակում էր, ինչի մի չնչին գործողություն չձեռնարկեցին, որպեսզի Արցախը չհայաթափվի։ Դա այդ ամեն ինչը ցույց է տալիս, որ համաձայնեցված է։ Դա է ցույց տալիս նաև պատերազմի ընթացքը 44 օրյա։ Դա է ցույց տալիս սեպտեմբերի 19-ից առաջ, ընդամենը 2 օր առաջ, սեպտեմբերի 17-ին Ստամբուլում տեղի ունեցած գաղտնի հանդիպումը Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Եվրոպական Միության, բարձրաստիճան պաշտոնյաների միջև։ Դա այդ հանդիպումը գաղտնի էր, ինչու չէին ասել, որ մենք այսպիսի հանդիպում ենք ունեցել, որտեղ քննարկվել էր Արցախի հարցը։ Ընդամենը 2 օր առաջ, եւ ինչու է տեղի ունեցել Ստամբուլում, դա նշանակում է, որ թուրքերն են մասնակցել այդ հանդիպմանը։ Կարող էր տեղի ունենալ մեկ ուրիշ վայրում, չէ՞, ինչու պետք է տեղի ունենալ հայոց ցեղասպանությունը կատարած ոչրագործի գլխավոր քաղաքում, Ստամբուլում այդ հանդիպումը, որից 2 օր հետո տեղի ունեցավ եւս մեկ ցեղասպանական ակտ, Արցախը հայաթափվեց։ Դա եւս մեկ փաստ, մեկ ուրիշ փաստ էլ բերեմ, որ ուղղակի մտածելու տեղիք են տալիս եւ մատնանշում են, թե իրականությունն ինչպիսին է։ 22 թվականի հուլիսի 15-ին Հայաստան այցելեց անսպասելիորեն Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության պետը Ռոբերտ Հերվոցոր Բերցը։ 3 օր հետո Հայաստան այցելեց Ռուսաստանի արտաքին հետախուզության պետ Նարիշկինը։
Ես ինչ հաշիվա։ Ու չբացատրություններ չեղան, երկուսն էլ եկան, հանդիպեցին Նիկոլ Փաշինյանի հետ, ինչ-որ քննարկել, ինչի էին եկել իրար հետևից, ինչու հանդիպեցին։ Սա այս ամեն ինչ ցույց է տալիս, որ անդադ համաձայնեցվում են ինչ-որ հարցեր։ Այստեղ տեղի է ունենում ազդեցության գոտիների վերաբաշխում։ Ռուսաստանը նահանջում է, չի ուզում ցույց տալ Ռուսաստանը իր ներքին քաղաքականության մեջ, որ Հայաստանը հանձնում է արևմուտքին։ Կամ Հայաստանի մի մասն է հանձնում արևմուտքին։ Մենք չգիտենք նաև, թե արևմուտքին է հանձնում, թե Թուրքիային է հանձնում։ Էս էլ չգիտենք, որովհետև կարող է այնպես տեղի ունենալ, որ արևմուտքը այստեղ ներկայացվի Թուրքիայով։ Մենք չգիտենք Հայաստանի, երբ այսօր ամեն օր արևմտյան տարբեր պետական գործիչներ, դեսպաններ հայտարարում են, մենք պաշտպանում ենք Հայաստանի, ճանաչում ենք, պաշտպանում ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, նախ ես ինչ հայտարարություն է։ Այս անիմաստ ապուշ հայտարարություն է, իսկ ով չի ճանաչում, իսկ ինչու չեք ճանաչում, մենք ձերն ենք ճանաչում, հետո իսկ իրավունք ունեք չճանաչելու Հայաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Գուցե դա Ադրբեջանի մկրտումները ռազմական զսպելու համար։ Թվում է թե, բայց ուզում եմ ասեմ, եթե այդպիսի զսման կարիք կա, կարելի ավելի հստակ հայտարարություններ անել, ուրիշ տեսակ հայտարարություններ անել։ Միջազգային բաները նայենք, տեսնենք աշխարհը ոնց է, ինչպես են նման դեպքերում հայտարարություններն արվում, բայց եթե այդպես է հայտարարությունն արվում, մեզանում թվում է թե մեր այս միջազգային քաղաքականության հարցերի մեջ չթրծված հանրությանը մասնագետ չեն մարդիկ, թվում է թե սա աջակցեց մեզ այս հայտարարությամբ։ Ոչ, այդ հայտարարությամբ գցեց մեզ, այսինքն գցեց մի ինչ-որ մակարդակի, որտեղ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը հարցականի տակ է դրված, ինքն էլ ասում է, չէ, իմ համար է, իսկ այդ ում համար, որ պետք է այդպես լինի, իսկ դա չքննարկվող հարց է։ Սա է, ուրեմն, իրավիճակը այսօր, և թե ինչու են հիմա այդ հայտարարություններն անում, տեսեք… Հետո այդ հարցին եմ ուզում պատասխանեք, պարոն Այվազյան, ինչով է պետք Ռուսաստանին ունենալ այստեղ արևմուտքի սպասարկող… Ռուսաստանին պետք չի, Ռուսաստանը կուզենար ամբողջ տարածաշրջանը մնար իր վերահսկողության, իր ազդեցության գոտու ներքո, բայց Ռուսաստանի կամ ուժերը չեն հերիքում, կամ չգիտեմ ինչ պատճառով դարձյալ, թե ուկրաինական արևմտյան ճակատում իր խնդիրներն է, գուցե այստեղ բանակցություններ ասած, դա առևտուր է, այսինքն առևտուր է տեղ ունենում Հայաստանի հաշվին։ Ահա տեսեք, օրինակ առևտուր տեղ ունեցավ, որ Արցախը հանձնվի Ադրբեջանին, դա Ռուսաստանին ձեռնտու էր, ոչ, ոչ մի առումով ձեռնտու չէր Ռուսաստանին, և Հայաստանում հակառուսական տրամադրություններ առաջանալու առումով, և Միջին Ասիայում, իր Հյուսիսային Կովկասում, Թաթարստանում Ռուսաստանի թուլությունը այդ ակտով նկատվեց, և այնտեղի թուրքամետ և թուրքախոս նաև ժողովրդները, պետությունները սկսեցին ավելի իրենց անկախ պահել Ռուսաստանից, այսինքն Ռուսաստանին բացարձակապես ձեռնտու չէր այդ ամեն ինչը, բայց Ռուսաստանը գնաց այդ քայլին, թույլ տվեց իր խաղապահներն այնտեղ էին, կարող էին խանգարել հայաթափման գործողությանը, չխանգարեցին, բացարձակապես մատը մատին չխփեցին, այնինչ դա նրանց պարտավորություններ, նաև երբ մտնում էին, երբ ասվում է, թե գիտեք ինչ, հենց անձամբ նախագահ Պուտինն է ասում, թե մենք այնտեղ գնացել ենք միայն դիտորդի կարգավիճակով, այդպիսի բան չկա, վերցրեք, կարդացեք նախագահ Պուտինի դիմումը իրենց գոստումային, որ թույլ տվեք, որ զորք ուղարկեմ խաղապահ Լեռնային Ղարաբաղ, այնտեղ գրված է այդ զորքի նպատակներն ինչեր են, և գրված է, որ դա բնակչության, Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության ապահովումն է, ոչ թե դիտորդությունը։ Այստեղ չի կարելի էլի, բաներ կան, որ չի կարելի, մենք էլ պետք է հասկանանք, եթե ինչ-որ բարձր պաշտոնյա որևէ տեղ, Ամերիկայում, Ռուսաստանում, Ֆրանսիայում, ես ճշմարտությանը հակասող բաներ է ասում, մենք էլ պետք է մեկնաբանենք, ասենք տենց չի։ Դե հիմա օրինակ ՀԱՊԿ-ի հետ կապված է նման դրամադրություններ ստեղծվում, Հայաստանը բողոքում է, որ պարտավորությունները չի կատարվում, դուք նշեցիք, որ այդ բոլոր հայտարարությունները, հակադարձումները Ռուսաստանի հետ կապված, ընդհանրապես արտաքին շերտն են ապահովում դրանք ևս։ Այդ հայտարարությունը բնականաբար չի համապատասխանում այն համաձայնություններին, որոնք կան ՀԱՊԿ-ի կոլեկտիվ անվտանգության այդ պայմանագրում, մեկ, հետո մենք բացի դրանից ունենք նաև Ռուսաստանի հետ երկկողմանի
pașpanucian, ուրեմն օժանդակության պայմանագիր 97 թվականից եւ բազմաթիվ ուրիշ պայմանագրեր ունենք, դրանք չի կատարել Ռուսաստանը։ Դա շատ հստակ է, պետք չի այստեղ ուրիշ բաներ խոսել։ Եվ ցուցադրաբար չի կատարվել, օրինակ Ջերմուկի վրա հարցակումը, երբ նույնիսկ չդատապարտվեց, եւ երբ ադրբեջանական զորքերը մտել են եւ օկուպացրել են Հայաստանի շուրջ 200 կիլոմետր տարածք քառակուսի, դրան ոչ հապկը, ոչ Ռուսաստան գնահատական չեն տվել։ Հիմա այս հարցում հստակ է, որ Ռուսաստանը ճիշտ չէ։ Բայց դա ցուցադրաբար է արվում։ Ինչու է արվում, որպեսզի օժանդակին արևմուտքին իր թևի տակ վերցնել Հայաստանը, որպեսզի արևմուտքը այլընտրանք առաջարկում է Հայաստանին։ Ճիշտ է, հապկը լավ գործիք չի, բայց այլընտրանք առաջարկում է արևմուտքը։ Սա է ամենավտանգավոր ու կարևոր հարցը։ Առայժմ միայն հայտարարությունների մակարդակով, եւ եթե նայենք հայտարարություններին, արևմտյան հայտարարությունները, նա Արցախի հայաթափման եւ այլնի վերաբերյալ, այնպես էլ չի, որ շատ են տարբերվում։ Օրինակ, հենց 2 օր առաջ Մեծ Բրիտանիայի Եվրոպայի գծով նախարարը, որը հենց զբաղվում է մեր նախարարության հետ, այդ Մեծ Բրիտանիայի եւ Հայաստանի ռազմավարական երկխոսության, հետո այդ համապատասխան դրա հետ կապված ուզում եմ հասկանալ, այդ երկխոսության մասին հայտարարությունը ինչի մասին են խոսում, որովհետև Մեծ Բրիտանիան միշտ ընկալվել է ադրբեջանամետ պետություն եւ շահերը սպասարկող ադրբեջանի։ Ես ավարտեմ, հետո այդ մյուսը։ Ուրեմն 2 օր առաջ Դոգերցին, Եվրոպայի գծով նախարարը, այսինքն 2 օր առաջ չէ, մոտ 2 շաբաթ առաջ խորհրդարանում քննարկման ժամանակ Շոտլանդիայից, Մեծ Բրիտանիայի խորհրդարանում, Շոտլանդիայից մի պատգամավոր նրան հարցրել էր, արդյոք Մեծ Բրիտանիայի կառավարությունը դիտում է Լեռնային Ղարաբաղում տեղահանության այդ գործողությունները որպես էթնիկ զտում, որտեվ այդպիսի տարեր է պարունակում այդ տեղահանությունը, եւ նա հստակ ասել էր, ոչ, չենք դիտում։ Մենք այդպես չենք դիտում։ Առանց պարզաբանումների, առանց ոչ ոք, չէ, չենք դիտում այդպես։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում։ Մեծ Բրիտանիան չի տեսնում այնտեղ էթնիկ զտում, Ռուսաստանը չի տեսնում այնտեղ էթնիկ զտում, Ադրբեջանը հարձակվեց սեպտեմբերին 27-ին, 20 թվականի, որևէ մեծ պետություն իբր չէր տեսել այդ հարձակումը, որ պետք է տեղի ունենար։ Ինչ չկանխեցին։ Չկանխեց եւ արևմուտքը եւ Ռուսաստանը։ Սա դարձյալ այդ իմ ասած համաձայնության շատ վառ կարևոր նշան է, որ չկանխվեց այդ ամեն ինչը, ոչ սկսվելը կանխվեց, ոչ էլ ընթացքում լրջորեն կանխվեց։ Այն իբր հես զինադադար կկնքվի, բան բացարձակ լուրջ չեմ վերաբերում ես այդ բաներին, այդ ոչ այդ բանակցություններին, ոչ այն, որովհետեւ հստակ պայմանավորվածություններ կային, որտեղ պետք է ավարտվի Ադրբեջանի հարցակումը, հստակ պայմանավորվածություններ կային, նաև թե հետագայում ինչ է լինելու։ Այնպես որ հիմա, երբ ոչ Ռուսաստանն է տեսնում Ադրբեջանի կողմից կատարված այդ էթնիկ զտումները, որը ցեղասպանական գործողություն է, ոչ արևմուտքն է հստակ տեսնում, ինչ որ հայտարարություններ, տարբեր բաներ ասում են, բայց չեն հասնում դրան, որ էթնիկ զտում է տեղի ունեցել, երկուսով էլ ասում են, որ պետք է Լեռնային Ղարաբաղի բնակչությանը հնարավորություն տալ, որ վերադառնան Արցախ։ Օրինակ 3 Մարիա Զախարովան ասեց, դրանից առաջ Նարցիալ գոս դեպի ներկայացուցիչները, սա ինչու է արվում։ Նրանց շատ պետք է եւ արևմուտքին եւ Ռուսաստանին, որպեսի գոնե մի քանի հազար հայ վերադառնա Լեռնային Ղարաբաղ, որպեսի մեղսակցությունը այդ հայաթափման իրենց վրայից էլ մաքրվի, և Ադրբեջանի վրայից մաքրվի, և իրենց վրայից մաքրվի, որովհետև ցեղասպանության կոնվենցիան նախատեսում է նաև մեղսակցության խնդիր, որ դուք չեք կանխել, ինչպես է կոչվում այդ կոնվենցիան, դա կոչվում է ցեղասպանությունը կանխելու և այդ ցեղասպանության հանցագործությունը կանխելու և պատժելու կոնվենցիա։ Իսկ իրենք իմանալով այդ ամեն ինչը չկանխեցին և գուցե նաև նպաստեցին, հիմա էլ ուզում են, որ անցած լինի, ոչ մի բան չլինի, ոչ ոք չհիշի։ Բայց մենք էլ հայ ժողովուրդն ենք, մենք պիտի հիշենք։ Եվ պիտի հասկանանք, եթե այս 2 ուժերը, արևմուտքն ու Ռուսաստանը, թույլ տվեցին այդպիսի
ցեղասպանական ակտ հայ ժողովրդի նկատմամբ, ընդ որում երկուսն էլ ճանաչել էին, որ տեղի ունեցել 15 թվականին ցեղասպանությամբ, իրենց խորհրդարանների մակարդակով, իրենց գործադիրների մակարդակով էին ճանաչել, եկել էին 15 թվականին շատերը Հայաստան նույնիսկ, այցելել Ցիցեռնակաբերդ եւ այլն, այդ ամեն ինչից հետո թույլ տվեցին, որ նույն ուժերը կատարեն դարձյալ ցեղասպանություն, մենք այդ կողմ ոչ հյուսիսից, ոչ արևմտքից երաշխիք չունենք. Հայաստանը չունի երաշխիք այդ ուժերից, պետք է այսօր գոնե։ Կարող է վաղ իրականությունը փոխվի, կարող է միջազգային քաղաքականությունը փոխվի, կարող է ներքին քաղաքականությունը փոխվի Ռուսաստանում, ավելի հավանական է, քան արևմուտքում։ Այդ ամեն ինչից հետո կարող է մենք նորից հասկանանք, որ մի ոպե, այս պետությունների հետ կարելի է դարձյալ անվտանգության երաշխիքների մասին խոսել, բայց այսօր, երբ նոր է տեղի ունեցել ցեղասպանությունը, էթնիկ զտումը Արցախում, սпасել, որ Ռուսաստանը կամ արևմուտքը մեզ տրամադրելու են անվտանգության լուրջ երաշխիքներ Ադրբեջանի դեմ, ես կարծում եմ արդարացված չի լինելու։ Այդ իսկ պատճառով Հայաստանի իշխանությունը, եթե լիներ իսկապես անկախ իշխանություն, այլ ոչ թե դրածո իշխանություն, ինչպիսին հիմա է, ընդ որում դրածո է եւ արևմուտքի եւ Ռուսաստանի կողմից։ Ավելի շատ որ կողմից։ Մի քիչ ավելի շատ արևմուտքի, քանի որ Հայաստանը փոխանցում են հիմա արևմուտքին, եւ բնականաբար ավելի շատ արևմուտքին է տրված այդ իշխանությունը։ Այն վերևից համաձայնեցված կարգով։ Եվ ընդդիմությունը նույնպես դրածո է։ Նույն տիպի քաղաքականությունն էլ նրանք են վարում, խրախուսելով հենց այս նույն գործընթացը, ոչ մի գործողություն չձեռնարկելով, միայն այսպես թատերական ելույթներ ազգային ժողովում, այն քայլարշավները Երևանի փողոցներում եւ այլն եւ այլն։ Այս իրավիճակում պետք է, եթե ունենանք մի օր իսկապես ազգային իշխանություն, այդ իշխանությունը պետք է հասկանա, որ մենք այսօր չունենք երաշխիք ոչ արևմուտքից, ոչ Ռուսաստանից։ Ինչ է դա նշանակում? Որ պետք է նախ առաջին գործը որ անենք, ներքին ինչ ռեսուրս ունենք մոբիլիզացնենք, ամբողջ ժողովրդին մոբիլիզացնենք, կազմակերպենք ինքնապաշտպանական մեծ լուրջ նոր համակարգ ստեղծենք անվտանգության եւ պաշտպանության։ Այդ մասին հազար անգամ խոսել եմ, և ուրիշներն էլ են խոսել, այսինքն պետք է ամբողջությամբ ժողովուրդը լինի և զինված, և կազմակերպված, ազգ բանակը իր ճիշտ մոդելով, ոչ թե գեղարվեստական մոդելներով, պետք է ստեղծվի ամբողջ ազգը, պետք է կարողանա պաշտպանություն, պաշտպանությանը մասնակցել։ Տեսեք Իսրայելի օրինակը, Իսրայելը ընդամենը 2 օրում 300 000 մարդ համալրեց բանակի շարքերը, կանգնեց բանակի թիկունքին։ Մենք էլ նույն հնարավորությունները պետք է ունենանք։ Եվ մի ոպե, եւ երկրորդ հարցը, կարևոր է այստեղ, եւ բացի, բայց դա էլ կարող է բավարար չլինել, եւ մեզ պետք են նոր ռազմավարական դաշինքներ։ Ոչ թե արևմուտքի եւ Ռուսաստանի հետ, որոնք իրականում հայ ժողովրդին դեպքում հետ։ Այո, հենց այդ դեպքում պետք է լավ մտածել, այս դեպքում հենց Իրանի իսլամական հանրապետության, Իրան, Չինաստան, Հնդկաստան։ Հնդկաստան, Չինաստանը ոչ այդքան այս պահի դրությամբ, թեև Չինաստանն էլ կարող է ինչ-որ մի պահի միանալ։ Իրանի հետ պետք է ռազմավարական դաշինք կնքել, չխզելով մեր ռազմավարական դաշինքը Ռուսաստանի այս պայդրությամբ թղթի վրա գործող միայն այդ դաշինքը։ Դե ասում են Հայաստանի իշխանությունները վստահեցնում են, որ դուրս չեն գալիս հապկից։ Այո, բայց արևմուտքի հետ էլ պետք չի թշնամանալ, Ռուսաստանի հետ էլ պետք չի թշնամանալ, բայց կնքել իրական ռազմավարական դաշինք Իրանի հետ եւ Հնդկաստանի հետ առայժմ։ Հետո երբ մենք տեսնենք, որ ներքին ռեսուրսները մոբիլիզացված են, Իրանի հետ եւ Հնդկաստանի հետ ռազմավարական դաշինքներն աշխատում են, դրանից հետո ես համոզված եմ, եւ Ռուսաստանը եւ Արևմուտքը այլ կերպ կվերաբերվեն Հայաստանին, ոչ թե այնպես, ինչպես այսօր, որ այս իշխանությունը ինչ ասում են, այն էլ անում է։ Մենք չենք էլ իմանում ինչեր են անում։ Օրինակ տեսեք Արցախի հայաթափումից հետո հիմա շատ ուժեղ ակտիվացել է, այսպես Արևմուտքի հետ միանգամից ակտիվացավ, այսինքն սպասում էին, որ հիմա շուտով այս հարցը լուծվի, հետո անմիջապես արագ տեմպերով զարգացնեն Հայաստանի հետ, այսպես Միացյալ Մեծ Բրիտանիա եւ ուրեմն ինչ առնչնակում Մեծ Բրիտանիայի հետ համապարփակ համաձայնագիր եւ ընդլայնված համաձայնագիր, ռազմավարական երկխոսություն, Մեծ Բրիտանիան կազմակերպիչներից մեկն էր, այնիշ տեղի ունեցավ Արցախում։ Մեծ Բրիտանիան ամենամեծ դաշնակիցն էր Ադրբեջանի եւ Թուրքիայի նաեւ։ Հիմա մենք ուզում են ասեմ, որ Մեծ Բրիտանիան նաեւ մեր դաշնակիցը կարա լինի,
Այդպես չի լինում աշխարհում, նույնիսկ Ռուսաստանը, որը մեր հետ թղթի վրա ուներ պայմանագրեր եւ Ադրբեջանի հետ չուներ, նույնիսկ այդ թղթի պայմանագրերը տեսնում ենք չաշխատեց, բայց այնտեղ շատ ավելի լուրջ է նրանց հարաբերությունները միլիարդավոր դոլարներով եւ հազար տիպի կապերով, տասնամյակներով Թուրքիայի հետ, ոչ հարյուրամյակներով նույնիսկ կարող ենք ասել, գոնե վերջին 200 տարին Մեծ Բրիտանիա եւ Թուրքիա կապերը, ել չեմ ասում ՆԱՏՕ-ի շրջանակներում արդեն 20-րդ դարի կեսերից Ադրբեջանի հետ էլ դարձյալ սերտորեն։ Հուսալ, որ Մեծ Բրիտանիան կարող ինչ-որ անվտանգության երաշխիք, չգիտեմ ինչ, մեզ տրամադրել չի լինի։ Շատ լավ կլինի, եթե ստանանք ռազմական ռազմատեխնիկական աջակցություն, ուսումնական հարցերում ռազմական աջակցություն, ումից լինի առաջավոր երկրները նկատի ունեմ, եւ եթե լուրջ աջակցության մասին է խոսքը, ստացենք Ֆրանսիայից այդ զրահամաքենաները, հրաշալի է։ Կստանանք ուրիշ տեղերից, հրաշալի է, եթե մեզ օգնեն, ոչ թե վաճառեն, շատ ավելի լավ կլինի, եթե իսկապես Հայաստանին դիտում են որպես այստեղ կարևոր գործոն եւ ցանկանում են աջակցել այս ցեղասպանության զոհ դարձած երկրին ու ժողովրդին, ապա պետք է նաեւ ոչ միայն վաճառել, այլ ռազմական օժանդակություն ցույց տալ։ Մինչեւ այսօր չենք տեսնում այդպիսի օժանդակություն, որ լսենք, ասենք, ահա, այսքան ռազմական օժանդակություն ցուցաբերվեց։ Միացյալ Նահանգները տալիս էր որոշակի փոքր վերջին 15-20 տարվա ընթացքում լինում էր 10 միլիոն դոլար, 15 միլիոն դոլար, այսպեսի 8 միլիոն դոլար, այսպեսի ծավալներով օգնություն գալիս էր, բայց դա լուրջ օգնություն չի, շատ ավելի լուրջ օգնության մասին է խոսքը։ Եթե Ուկրաինային տեսնում եք կարող են հարյուրավոր միլիարդներով օժանդակել, ապա Հայաստանին գոնե կարող էին այս ամեն ինչից հետո թեկուզ մի 100 միլիոն դոլարով ռազմական օժանդակություն ցույց տալ։ Գուցե այդ օրն էլ գա, դրա համար շնորհակալ կլինենք։ Ո՞վ էլ օժանդակի, Ռուսաստանն օժանդակի, շնորհակալ կլինենք, Արևմուտքն օժանդակի, շնորհակալ կլինենք։ Հիմա պարոն Այվազյան, իրավիճակն այսպեսին է, ինչպես նկարագրեցիք, Հայաստանը ձգտում է դեպի Արևմուտք, դրան օգնում է նաև Ռուսաստանը, բայց մենք կանգնած ենք նաև Ադրբեջանի հարձակման եւ հերթական մեծ պահանջները ներդնում Հայաստանի առաջ, գյուղերի հետ կապված ուտը, Միջանցքի հետ կապված, ու Ադրբեջանը շատ հետաքրքիր քաղաքականություն է մշակել, Արևմուտքից ստացավ այն ամեն ինչ ուզում էր Արցախի մասով, հիմա թեքվել է դեպի Ռուսաստան, մենք էլ հակառակն ենք մեր դեպքում, ի վերջո Արևմուտք, Ռուսաստան այս դիմակայության մեջ Հայաստանի Ադրբեջանի հարաբերությունները ինչ ձև կընթունեն, Ադրբեջանը արդյոք կկարողանա հասնել հերթական միջանցքին, գյուղերը ստանալուն, թե նույն Արևմուտքը կամ Ռուսաստանը կարող է թույլ չտալ։ Դե տեսեք, այստեղ մի բան կարևոր է, էլի նկատել, որ ասում ենք թեքվել է դեպի Ռուսաստան եւ Արևմուտքի հետ իբր հարցեր։ Ռուսական հարթակն էլ նմուշապես գրում։ Արևմուտքը Ուկրաինայի հարցում հանդես է գալիս որպես միասնական միավոր ճակատ, այս հարցում Ադրբեջանի դեմ բոլորովին այդպիսի խնդիր չկա։ Հիմա Միացյալ Նահանգների հետ ինչ որ խնդիր է, առայժմ այսպես բանավոր, մեկ էլ այդ օժանդակությունը, որ իբր չեն տալու Ադրբեջանին, տեսնենք։ Մեծ Բրիտանիայի հետ, մեծ ուրեմն Միացյալ Թագավորության հետ այդպիսի խնդիր չունի Ադրբեջանը, Իտալիայի հետ այդպիսի խնդիր չունի, հենց նոր Իտալիայում Բաքվում բացվել է Իտալիայի ռազմական ուրեմն ատաշեի գրասենյակն է բացվել եւ Իտալիան էլ պաշտոնապես հայտարարել է, որ այո, մենք ունենք ռազմական համագործակցություն Ադրբեջանի հետ։ Սա ինչի մասին է խոսում, նշանակում է, որ էլի լուրջ չի էլի, այդ մի քիչ թատրոնի տպավորություն է թողում, որտեղ Արևմուտքը ինքը եթե որոշում է, միասնական հանդես է գալիս, բայց այդպեսի որոշում դեռ չկա, եւ եթե Միացյալ Նահանգները այսօր կարողա ինչ-որ այսպես խոսեն Ադրբեջանի հետ, այն միսուրը մյուսը մի քիչ խոսեն, մյուսները կշարունակեն համագործակցությունը, ինչպես էլի ամեն ինչ կընկնի իր տեղը, այնպես որ էլի լուրջ չեն վերաբերվում, որ Ադրբեջանը թեքվել է Արևմուտքից, ոչ մի տեղ էլ չի թեքվել Ադրբեջանը։ Ինչ է բոյկոտում Արևմտյան հարթակները դեպքում, որովհետև չի ուզում Հայաստանի հետ պայմանագիր, դա այնպես չի, որ նա է բոյկոտում։ Այսինքն այս պահին Ադրբեջանի համար հարկավոր չի խաղաղության պայմանագիր ունենալ։ Այո, որտեղ Ադրբեջանը տեսնում է, որ ուժով կարողանում է ավելին ստանալ, քան փայնակցություններով, կամ ուժի կիրառման սպառնալիքով դարձյալ կարողանում է ավելին ստանալ, քան բանակցություններով։ Դա մեկ, երկրորդն էլ տեսնում է, որ ճնշում չկա իր վրա։ Լուրջ ճնշում չկա, ոչ Արևմուտքից կա, ոչ էլ Ռուսաստանից կա, դա ճնշում չի։ Երեք ռուսական
ուրեմն խորհրդարանի վերին պալատի խոսնակը Մատվենկոն, Վալենտինա Մատվենկոն ասել է, բա Ադրբեջանի վրա արևմուտքից լուրջ ճնշում է բանեցվում եւ դա լավ բանի չի բերի, ինչ որտեղ սպառնալիք կար մեր հասցեին, այդ լավ բանի չի բերի, դա ոչ մի լավ բանի չի բերի, ում լավ բանի չի բերի, ինչի մասին է խոսքը, երբ համեմատում ենք դա դարձյալ նույն օրը Մարիա Զախարովայի հայտարարությունների հետ, որ ենթադրյալ վտանգներ կան հայերի Լեռնային Ղարաբաղ վերադառնալու առումով, թող վերադառնա, եղբայր, ընդեղ էին հայերը, պաշտպանեիք, թույլ չտայիք, որ հիմա գնան, հետո գնացել են, ասում եք, դե չսուտ բաներ են, ի՞նչ վտանգ, ձեզ ոչ մի վտանգ չի սպառնում, հետ եկեք, նույն բաներն էլ, ուրեմն, սա ցույց է տալիս էս ամեն ինչը, որ Ադրբեջանը ճնշման չի ենթարկում եւ իբր ոչ մեկը չի կարող Ադրբեջանին զսպել։ Իհարկե կարող են, բայց եւ Ռուսաստանը կարող է զսպել Ադրբեջանին եւ առավել եւս արևմուտքը կարող է։ Բայց ոչ մեկ ցանկություն չունեն։ Ցանկություն չունեն անրայժմ, այն որ ասում է Ադրբեջանը ճնշման է ենթարկվում Մատվենկոն, ոչ մի ճնշման էլ չի ենթարկվում։ Ի՞նչ ճնշում։ Ուրա ճնշում։ Ճնշում կլինի, երբ պատժամիջոցներ, խիստ պատժամիջոցներ կմցվեն Ադրբեջանի դեմ։ Եվ Հայաստանին լուրջ ռազմական օժանդակություն ցույց կտան։ Այդ ժամանակ ճնշումը կզգանք։ Եվ պատժամիջոցներ մցնելը դա նշանակում է նաև որոշումներ, հիմնավորումներ, ինչու ենք պատժամիջոցը մցնում։ Այդ դա կլինի ճնշում, իսկ հիմա ոչ մի ճնշում չկա։ Սա խոսակցություններ են առայժմ, այդ խոսակցությունները։ Բայց օրինակ Հայաստանի իշխանությունն ասում է Եվրամիության դիտորդները զսպում են Ադրբեջանի հերթական հարձակման հետ կապված, ասում են, որ Եվրոպան արևմուտքը նաև Ադրբեջանի զսպում են, որ նորից Հայաստանի վրա չի հարձակվի։ Իսկ Հայաստանի իշխանությունը ինչ ասես ասում է։ Ընդ որում ասում է այն, ինչ ասում են արևմուտքում։ Այսինքն, եթե մի մոմենտ, մի պահ մոռանանք, որ սա խոսում է Հայաստանի իշխանությունը, այլ պատկերացնեք, որ խոսում է, օրինակ, Միացյալ Նահանգների կամ Եվրոպական Միության ներկայացության երկրորդ քարտուղարը Փաշինյանի բերանով, նույն բանը կլինի։ Եվ երբեմն չի թաքցնում Փաշինյանը։ Բացահայտ է, դեպքեր են եղել, բացահայտ ինքը ասել է, որ մեզնից ուզում են, օրինակ, սանդղակը իջեցնենք Արցախի հարցում, որից հետո սենց կան, մեզնից ուզում են, որ սենց լինի, եւ մենք դրանից հետո լավ կլինի, եթե իրանց ասած անենք, եւ այլն, եւ այլ, որ նայեք հայտարարություններ կամ նույնիսկ ձևակերպումները, որ իրենք տալիս են, իրենք չեն գրել այդ ձևակերպումները, այդ ձևակերպումները գրած տվել են իրանց, ասել են, հայ սենց կկարդաս, շատ եւ որ վերցնենք, վերլուծենք իրենց տեքստերը, եւ հետո համեմատենք այդ կառույցների, պետությունների, դեսպանությունների եւ արտաքին գործոց նախարարությունների տեքստերի հետ կտեսնեք նմանությունը, որ մեկը մեկից արտագրած տեքստեր են կամ նույն կենտրոնից գրված տեքստեր են։